Peteryan-ը, այսինքն հունգարական իշխանությունները, խորհրդարանի ղեկավարը, արտաքին գործերի բարձրաստիճան պաշտոնյան, շատ ավելի անկեղծ եւ ազնիվ են Հունգարիայի հայ համայնքի հետ, քան մեր իշխանությունների հետ, որ նրանց պատասխանել են, որ գիտեք, միչեմ վերջի պահը, երկու շաբաթ պատասխանել են, որ նամակ նախատեսված չէ։ Իսկ մինչ այդ երկու շաբաթը հարգարժան արտաքին գործերի նախարարության ԱԱՑ-ի եւ մյուս պատգամարմինների ներկայացուցիչներ, ինչով էիք զբաղված դուք, երբ որ նույն Մութալ Դովրուս Մամեդովը հայտարարեց, որ բանակցությունները վարվել են 1 տարի շարունակ։ Ես գտնում եմ, մենք այստեղ կարող ենք դատապետել Ադրբեջանին, այնքան դատապետել, որ բոլորը զարմանան։ Կարող ենք դատապետել Եվրամիության անդամ Հունգարիան, բայց ես գտնում եմ, սա դրատեղը չէ։ Հայտարարությունը կա, հայտարարության մեջ ամեն ինչ ճշմարիտ է, բայց եթե մենք ազնիվ ենք, եթե մենք անկեղծ ենք, եթե մենք ուզում ենք, որ նման երևույթները կանխվեն, եթե մենք ուզում ենք ինչ որ գործում իրական քայլեր ձեռնարկել, մենք պիտի ներս նայենք, մենք պիտի ասենք, թե ինչ կարող էինք անել մենք, որ չարեցինք։ Ինձ ապշեցրեց Հունգարիայի մեր դեսպանության ներկայացուցիչի մամուլին տված պարզաբանումը, երբ որ 3 ժամ արդեն Ռամիլ Սաֆարովը Բաքվի օդանավակայանում էր եւ նրան այլևս ներում էր շնորհվել, մեր դեսպանության ներկայացուցիչը մամուլին ասում է, որ ինքը օրվա երրորդ կեսին նամակ է գրել Հունգարիայի ԱԳՆ-ը եւ պատասխան է սպասում ընդհանրապես նման դեպք տեղի ունեցել է, թե ոչ, եւ նման մտադրություն Հունգարիայի իշխանությունների նոց կա, թե ոչ, սա աբսուրդ է։ Եթե այստեղ լիներ պարոն Ալբանդյանը, ես կհարցնեի, ընդհանրապես ինքը տեղյակ է, թե ինչով են զբաղված Եվրամիության անդամ մեր որոշ դեսպաններ։ Ես այդ մասին ասել եմ, քանի որ բազմիցս լինում եմ եվրոպական կառույցներում, նաև Եվրամիության տարբեր երկրներում, եւ ականատես եմ լինում այդ ինձ համար արտասովոր երևույթին, ստիպված եմ կրկնել իմ տպավորությամբ մեր որոշ դեսպաններ, դեսպանության ներկայացուցիչներ խորապես սխալ են հասկանում Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգի գերակայությունները, որ իրենք պարտավոր են պաշտպանել տվյալ երկրում։ Նրանց թվում է, թե այդ գերակայությունը երկու միջոցառում է՝ ապրիլի 24-ին լացակումած տեսքով կանգնել ցեղասպանության որևէ հուշակոթորի կողքը Թուրքիի տվյալ համայնքի ներկայացուցիչների մասնակցությամբ, եւ մեկը սեպտեմբերի 21-ին անկախության ֆուրշե կանել, եւ մնացածի մասին չխոսեմ, որ նրանցից շատերը ընդհանրապես զբաղված են ամբողջ օրը օդանավակայան գալով եւ գնալով, եւ Երևանի ժամանած բարձրաստիճան պաշտոնյաների դիմավորելով։ Իդեպ դա նրանց նաեւ բողոքն է հերից, որպես եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ, որ իրենց ազատ են դիմանագետներին, ազատ են օդանավակայան գնալով գնալ գալուց։ Կրկնում եմ, սրանք լրջագույն խնդիրներ են։ Մենք լրջագույնս այս խնդիրներին պիտի անդրադառնանք, իսկ այն, որ մենք շատ դժվար պահերին կարողանում ենք շատ լավ կոնսոլիդանալ, ես դրանում 1 րոպե անգամ չեմ կասկածում, այն, որ մենք հիմա շատ լրջագույնս կմտածենք այդ մասին, եւ միջազգային կառույցներում կարծում եմ բավականին ակտիվորեն կբարձրացնենք այդ հարցը եւ կփորձենք ինչ որ խնդիրներ լուծել, դրանում ես չեմ կասկածում, բայց ինչպես է ստացվում, որ մենք միշտ հետահայաց իրադարձությունը փաստը կատարելու ենք, հետո ենք հասկանում, թե ինչ պետք է արվել։ Իդեպ, եթե ինչպես արդեն ինձ փողանցեց Հունգարիայի հայ համայնքի փոխնախագահը, խորհրդարանի նախագահի մակարդակով նրանց ասվել էր, որ նման էքստրադիցիա ենթադրվում է, ես ուզում եմ հարցնել, ինչու արգոս նախարարությունը գոնե Հայաստանի ազգային ժողովին այդ մասին տեղյակ չէ պահում, միգուցե մենք փորձեինք միջազգային կառույցներում աշխատող պատգամավորներս մեր լծակներով, մեր կապերով այդ խնդիրը բարձրաձայնեին։ Ես չեմ ասում, որ վստահաբար դա կկանխվեր, բայց գիտեք, ասել, որ այս խնդիրը մենակ արդյոք նախարարության պրիորիտետն է եւ խորհրդարանի տեղյակ չպահել, ես չեմ կարծում, որ սա լուրջ աշխատավոճ է։ Կրկնում եմ, Ադրբեջանին դատապետելով ով չգիտի, ես նույնիսկ հարկ չեմ համարում Ադրբեջանի մասին խոսել, անպատվաբեր եմ համարում խոսել մի երկրի մասին, որտեղ առնվազն զավեշտ է խոսել ինչ որ ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, արժանապատվություն եւ այլն եւ այլն։ Հունգարիայի մասին մենք կխոսենք միջազգային կառույցներում, բայց եկեք ունենանք ազնվություն, եկեք լինենք այնքան արդար, որ խոսենք նաեւ այն մասին, թե ինչ կարող ենք անել մենք, որ չարեցինք։ Շնորհակալ։